Փաստինֆոյի տեղեկություններով Նատալիա Ռոդենբերգը հաղորդում է ներկայացրել Ներքին գործերի նախարարության ոստիկանության Արաբկիրի բաժին առ այն, որ ներկայիս ամուսնու կողմից վերջին տարիներին բռնության է ենթարկվել։ Տեղեկության վերաբերյալ մեկնաբանություն ստանալու համար դիմեցինք ոստիկանության հասարակության հետ կապի և լրատվության վարչություն, որտեղից խուսափեցին որևէ մեկնաբանություն տալ, առաջարկելով դիմել հենց Ռոդենբերգին։ Նշենք, որ Նատալիա Ռոդենբերգի և Տիգրան Արզեքանցյանի ամուսնության մասին պաշտոնապես հայտնի է դարձել 2020 թվականի մարտին։ Փաստինֆոն հարցի առնչությամբ դիմել է տիկնոջը և այժմ սպասում ենք նրա արձագանքին։ Ըստ Դատալեքսում տեղ գտած տեղեկատվության՝ Նատալիա Ռոտենբերգը այս տարվա մայիսի 15-ին դիմել է դատարան՝ խնդրելով լուծել իր և Արզաքանցյանի ամուսնությունը։ Դատարանը մայիսի 26-ին վարույթ է ընդունել Ռոտենբերգի հայցադիմումը, սակայն ամուսնալուծության մասին որևէ որոշում դեռ առկա չէ։